Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական հերթական թողարկումն է Փարեվցզի։ Հրավերսևին հաշտության թաշնակերին ստորագրման 104-րդ տարեդարձին արդիվ։ Սխալ քայլերը Ռայմոն Թուպեն Պերպերյան։ Արևմտյան Հայաստանի շարգշու քյուղին մեջ քամիին տարածված հրդեհը պատած է 100 հեկտար հողատարածք։ Փակուն ավերածի Արցախին հադութի շրջանի մոխերն է քյուղը։ Արևմտյան Հայաստանի մեջ Վանի թագավորության ժամանակաշրջանի նմուշները ցուցադրվին Գարսի հնագիտության և ազգակրության թանգարանին մեջ։ Ես ակնկալեմ, որ Բաքվի և Արցախի միջև գլան ուղիղ բանակցություններ հայր ու հայրենի տարածք անվտանգ և արժանապատի վերադարձին հարցին շուրջ գոյգլար։ Արևմտյան Հայաստանի և Օլիմպիական խաղերը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը գրավիրեց եզի մասնակցելու նախատեսված Զում հանդիպմանը, թեմա Սևրին հաշտության թաշնակելին ստորագրման 104-րդ տարեդարձին արդիվ։ Հանդիպումը տեղի կունենա 2024 թվական 10 օգոստոս, Փարիզին ժամանակով ժամը 10:00-ին, Երևանի ժամանակով դա ժամը 12:00-ին։ Միացեք Զում հանդիպմանը հետևյալ հղումով։ Հանդիպումը կսկսվի հայերենով ու ֆրանսերենով։ Այս ադրբեջանցիները համագործակցելով Թուրքիայի ՆԱՏՕ-ի և Թրախտի օձին հետ զավթած են Հայկական Հանրապետության մաս կազմող Արցախը։ Փակվի բռնապետ Ալիև կհայտարարի աշխարհին, թե Արևելյան Հայաստանի Հանրապետությունը Փակվի արևմտյան մասն է և պատմականորեն անոր կպատկանի, պատրաստվելով վերադարձնել իր քաղաքացիներուն իրենց պատմական հողերը։ Պարադոքսալ է, որ Արևմտյան Հայաստանի վերականգնման երաշխի գահադանյարկուսանի Սևրի մեջ աշխարհի դերերու կողմ է ստորագրված միջազգային իրավունքներուն համաձայն։ Այսօր Արևմտյան Հայաստանը պաշտպանված է այն մարդոց կողմեն, ովքեր ունակ են փոխել պատմությունը և վերականգնել կուրսուցած տոմածառը։ Եվ այնուամենայնիվ մեր համայնքին մեծ մասը գվախն առաջին քայլը ընդ իր քանդելու խճճված թելը և աջակցելու անոնց, ովքեր կներգացնեն մեր գործը մագին մեջ։ Հոդվածի շարունակությունը կրնակար Թավրեստան Մեթևին Գայքը։ Արևմտյան Հայաստանի շարգշլու քյուղին մեջ քամու պատճառով բռնկված հրդեհը տարածված և հապատած է 100 հեկտար հողատարածք։ Հրդեհը բռնկված է դեռևս չպարծված պատճառով քամու և չարացած խոդին պատճառով հրդեհը արագորեն տարածված է հրդեհին արագ և անսպասելի տարածումը դժվարությամբ մեջ դրեց արտակարգ իրավիճակներու, պատասխանատուներուն և հրշեջներուն, ովքեր արձագանքեցին թեփքին հրդեհին տարածումը կանխելու համար քյուղացիները տրակտորներով հերգած են հողը, այնուհետև միացածին անդրադարձ բահները հրդեհին տարածումը կանխելու աշխատանքները կշարունակվին։ Ըստ ապանյական լուսանկարներու ադրբեջանական կողմը ավելած է թերևս 2020-ին հոկտեմբերին Փակվի վերահսկողության տակ գտնվող Արցախին հադութի շրջանի Մոխրենես քյուղը։ Ավելված են քյուղի դուներու մեծագույն մասը դպրոցը, մանկապարտեզը և այլն։ Թերևս 2022-ին Փակվի ավերակը քյուղի Սուրբ Սարգիսի գեղեցին։ Մոխրենես քյուղի շրջակայքը 100 ուստեն հուշարձաններով, Մոխրենես քյուղին տարածք հաշվառված են ավելի քան 20 հուշարձաններ, քյուղին մոտ գտնվի հայտնի Օխտաթռնի վանքը։ Ոչնչացման գործողություններու հետևանքով ուղղակի վտանգին դա կհայտնվին քյուղին շրջակայքը գտնվող հուշարձանները։ Գարսի հնագիտության և ազգակրության թանգարանի մեջ կցուցադրվին ուարտուական Վանի թագավորության ժամանակաշրջանի բրոնզե, բղնձե և արծաթե իրեր։ Վերականգնողականը անջատ աշխատանքներու ավարտ են, իդ աշխատանքները այցելուներու համար բացած են թանգարանին հատուկ ցուցադրական տարածքին մեջ։ Գահամարվի, որ հայկական Վանի թագավորության արքարգիշտի երկրորդին ժամանակաշրջանի թվաքրվող աշխատանքները 2021-ի հունգարիային վերադարձած են Վանին թագավորության շրջանի կորձոց շարունակությունը։ Գարսի հնագիտության և ազգակրության թանգարանի փոխտնօրեն Հակիմ Ասլանը այդ խտակցինը սավ գործերը բաղկացած են խոհանոցային բարականերեն, մարտական գործիքներեն և ինքնաշարժներու թետաներեն։ Բացի գրոնական դարերեն ինքնաշարժի մասերի վրա կան պատերազմին պատկերներ, գործիքներու վրա կան թևավոր մարդոց և աստղերբաներու պատկերներ։ Պատերազմի դեսաներ և թևավոր մարդիկ հավելելով, որ գործերը հայկական են։ Ժամնյուս հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄ-ի հատուկ ներկայացուցիչ Տովոկլար Ժամնյուս.com տված հարցազրույցը ներկայացած էր պատկերացումները ելներով դատաշրջանի մեջ իր դասնամյա աշխատանքին փորձեն։ Հույս ունի, որ ճշնամության և բռնության էջը վերջապես կրնափակվել մեկ ընդմիշտ իշխան դատաշրջանի ողջ բնակչության աթիվ Արցախին հայերով։ Եվրոպական միությունը շատ հստակ եղած այս հարցի մեջ և ատնաև ակնկալի կսեվ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հայերը գլան հարաբերություններու գործակալման գործ ընթացին մաս Եվրոպայի և ԱՆՍ միջև ուղակի փանցություններ գլան իրենց հայրենի դատաշրջանը անվտանգ և արժանապատի վերադարձին շուրջ։ Փակուն այս արմավ պարտավորություն ունեն, նման ապագայի պարամետրերն ու պայմանները պետք է գտնվեն և համաձայն
հանգանեցվե ներական և փոխադարձ հարգանքին վրա հիմնված իր խոսության միջոցով։ Իմ գարձիքովս կարգավորումը կնշանակի փաց վերքեր ու բացակայություն և հետևաբար այս հարցը պետք է ավելի լայն խաղաղության գործընթացին մաս ասած է Տոյվո Կլար։ Հայոց մատենագրության համաձայն առաջին հայով մասնակցած օլիմպիական խաղերում եղած է տրդատ առաջին թագավորը արշակունիներու արքադողն են։ Թդատներու նախնիները եւ անոնց պետությունը կընդգրկեին նաեւ արևմտյան Հայաստանին հատվածները։ Տրդատ աչքի են գած իր ֆիզիկական պատրաստվածությամբ եւ սպորտային հաջողություններով թարնալով առաջնալու օլիմպիական մարզիկը։ Հայ պատմաբան Մոսես Խորենացի շնորհիվ մեզի է հասած տեղեկությունը, որ օլիմպիական խաղերում ես չեմպիոն դարձած առաջին հայը եղած է տրդատ երրորդ արշակունի։ Դատ երրորդը հաղթած է 281-ին օլիմպիական խաղերում մեջ դառնալով Հայաստանի պատմության անբաժան մասը։ 393-ին Հունաստանի մեջ գայացած օլիմպիական խաղերում մեջ հայաց արշակունի թագավոր Վարազ Դադը փայլուն արդյունքները գրանցած հաղթելով կրփամարտին մրցումներում մեջ։ Անոր հաղթանակը հավերժացուցած է Մարմարիա Սալին, որպես վերջին օլիմպիական խաղերու հաղթանակող, ինչը մեծ հպարտություն է բոլոր հայերու համար։ Ժամանակակից օլիմպիական խաղերուն հայերն առաջինը 2012-ին Ստոկհոլմի խաղերում մասնակցած են Մարզեկնե Մկրտիչ Մկրտային և Բահրամ Փափազյան, որոնք ներգրավված են արևմտյան Հայաստանը։ 20-րդ տարին սկիզբը Կոստանդնոպոլսին Եզմյուռնո մեջ բացված են հայկական առաջին ֆուտբոլային ակումբները, հետագա տարիներում գործընթացը շարունակված է ու առաջին համաշխարհային պատերազմին առաջ միայն Կոստանդնոպոլսին մեջ եղած է մոտ 40 հայկական մարմնամարզական ակումբներ։ Նույնիսկ հայկական լիգայի ստեղծման գաղափար է եղած, որ գյանքի չի կոչված առաջին համաշխարհային պատերազմի, ինչպես նաև հայերու դեմ իրականացված ցեղասպանության պատճառով, որուն զոհ են գնացած բազմաթիվ այն մարզիկները, իսկ հայկական շատ ակումբներ փակված են։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։